Կառավարության 21 թվի օգոստոսի ընդունած ծրագրում գրված է սևով սպիտակի վրա. կառավարության ժողովրդի առաջ ստանձնած մեծագույն պարտավորությունը Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մեծագույն պարտավորությունը։ Մենք այդ մեծագույն պարտավորությունը կատարել ենք։ Չնայած այն մյուս պարտավորությունների մի շատ զգալի մասն էլ են կատարել, էդ էլ ասեմ, որ աշխարհում տենց կառավարություն չկա, որ իր ծրագիրը 100%-ով կատարի։ Ինչ դասում ես հայ ժողովրդի պատմություն։ Եվ հայ ժողովրդի պատմությունը տենց վիրտուալ խոսակցություններ, ասում, կարաք չկրկնեք ինձ։ Հերիք ա կրկնեք ինձ, ինչքան կարելի է անընդհատ նույն բան գնալ, նույն փոցխի վրա կանգնել։ Կարաք չկրկնեք, մի անգամ կարաք չկրկնեք։ Կարդացեք ինձ եւ մի կրկնեք ինձ։ Նույնն է պատմական Հայաստանը, որ ասում են պատմական Հայաստան, դու ինչ ունես ինձ ասելու, ես Հայաստանի վարչապետն եմ։ Եվ այդ վիրտուալ խոսակցության մեջ պատմական Հայաստանը ինձ ասում է՝ մի գնացեք իմ ճանապարհով։ Հայաստանի Հանրապետությունը մի դարձրեք պատմական Հայաստանի մաս, որովհետև նա իրական պետություն է։